Ասում են, փորձված աղվեսը երկու ոտքով է թակարդն ընկնում։ Արդեն սովոր լինելով Վանեցյանի շոու գաղտնալսումներին, ժողովուրդը զավեշտի վերածեց Սերժ Լուկաշենկո շինծու գաղտնալսումը։ Մեկ այլ զավեշտ կայանում է նրանում, որ իշխանություն ներկայացնող համայնքապետերը դուրս են եկել իշխանության դեմ և պահանջում են Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Ինչու, որովհետև 3 տարի շարունակ մի ամբողջ ժողովուրդ խնդրում էր կառավարությանը, որ փոխի նախկին իշխանություններից մնացած ֆեոդալ գյուղապետերին, որոնք տեղավորվել էին գահին մենաշնորհով, և նրանց էր պատկանում և պատկանում է գյուղի հին դպրոցի շենքը, լավագույն հողակտորներն ու խոթարկերը, մանկապարտեզի տնորենը պարտադիր գյուղապետի կինն է, բուժկետում գյուղապետի հարսն է, հարկահավաքը գյուղապետի եղբորորդին է, և այդպես շարունակ։ Եվ ինչպես կար նախկինում, այդպես էլ 3 տարի շարունակ այս անկառավարելի երևույթը նպաստում էր ներքին արտագաղթի աճին։ Իսկ այսօր արի ու տես տոմսերը չհանձնած հանրապետական գյուղապետերը պահանջում են Փաշինյանի հրաժարականը։ Այս պարագայում այսօր ևեթ պետք է վերջ դնել թավիշին և առաջին հերթին աուդիտ անցկացնել գյուղերում, գյուղապետարաններում, ստուգելով գյուղապետերի անշարժ ու շարժական գույքի օրինական ծագման աղբյուրներն ու համայնքի ոչ տեղին ծախսվող բյուջեն։ Ասում են, լավ է ուշ, քան երբեք, և այս պարագայում անհրաժեշտ է գործողությունները սկսել հենց ներքևի օղակներից և բացահայտել ու բարձրաձայնել կատարվող իրավիճակը, թե որ գյուղապետը ձայների համար ում քանի պարկ ալյուր է նվիրել կամ ինչեր է խոստացել։ Իրավիճակն ու պատկերը համատարած նույնն է, և բացառություն կարող են կազմել գյուղապետերի 10%-ից ոչ ավելին։ Վերադառնալով ստեղծված իրավիճակին, նշեմ, որ Էդմոն Մարուկյանը հայտարարել է, թե Նիկոլ Փաշինյանին չենք ստիպի ցույցերով հրաժարական տալ, և կրկին առաջարկել է իր այդպես էլ չբացահայտված երրորդ ճանապարհը, հույս ունենալով, որ վարչապետ հենց իրեն կկարգեն, և այդ ընթացքում խոհանոցից հերթական գրառումն է կատարել հայտնի փեսայի մենաշնորհն ունեցող խոհարարը։ Նա գրել էր, թե կպատմի, ինչպես Նիկոլ Փաշինյանը ծախեց Արցախը, մոռանալով, որ առուվաճարքի փաստաթուղթը Սերժ Սարգսյանը վաղուց էր ստորագրել, մոռանալով, որ պատերազմի թեժ օրերին քոչարյանականները Արցախի հյուրանոցներում փարթիներ էին կազմակերպում, նարդի էին գլորում և Արցախի ձայներ կոչվող պրոյեկտի հետ երկու պարի հոլովակ էին նկարում։ Միքայել Մինասյանը նշել էր նաև, որ միակ վարչապետի թեկնածուն հոկտեմբերի 27-ի ժամանակաշրջանի Նաիրի Հունանյանի համախոհ և կուսակից ընկեր հայտնի Վազգեն Մանուկյանն է, ու այստեղ թագավորի տղան պիտի մատը կծեր, բայց մատը կծեց Էդմոն Մարուկյանը, ինքը նվիրված ծառայի եռացող կրակից շագանակները հանի և ով ուտի Վազգեն Մանուկյանը։ Մեկ այլ գրառման մեջ էլ անհասկանալի քաղաքական ճառով փեսան նշեց, որ Ռիտա Սարգսյանը մահացել է երկրում տիրող ամոթին չդիմանալու ցավից, չնայած որ ըստ բժիշկների նա մահացել է կորոնավիրուսից։ Իդեպ, կորոնավիրուսը դեռ առկա է, և կորոնավիրուսի վտանգի վրա թքած ունենալով իրենց ընդդիմադիր հրճակած 17 կուսակցությունները կազմակերպում են բազմահազարանոց վճարովի հավաքներ, որին ներկա են հազարավոր մարդիկ առանց դիմակների, և գուցե հենց այս հավաքները դառնան հարյուրավոր մարդկանց մահվան պատճառ։ Չնայած գուցե ըստ 17 կուսակցությունների սա մարտի 1-ի այլ ընտրանքային սցենարն է, որով փորձում են կրճատել Հայաստանի առանց այն էլ կրճատված հասարակության քանակը։ Եվ վերջում փաստեմ, որ Աստծո գործերն անքննելի են, հավատանք, որ Աստված ելք կտա հայ ժողովրդին և կփրկի երկիրը ազգադավ կուսակցությունների գրոհից։ Ինչու մերժվեց Սերժ Սարգսյանի առաջարկը։ Հայաստանը պետք է շտապի։ Հայաստանում թեժ և գերզգայուն հասարակական քաղաքական ֆոն է, իհարկե միանգամայն հասկանալի և օբյեկտիվ պատճառով։ Դրա զուգահեռ այդ թեժ ֆոնին խառնվել են քաղաքական թեժ հաշվարկներն ու պայքարը։ Այդ ամենը թույլ չի տալիս և թերևս տևական ժամանակ թույլ չի տալու ծավալել հանրային ռացիոնալ քննարկումներ հայկական պետականության ողբերգական փուլի, փարահեղ հաղթանակից, ջախջախիչ պարտություն, ծանր ցավագին ընթացքի, բում պատերազմական գործողությունների պատերազմի, այսպես ասած, ռազմաքաղաքական ավելի լայն կառուցվածքի վերաբերյալ։ Միևնույն ժամանակ չանել այդ ամենը, չփորձել և չկարողանալ գտնել այդ ամենը, սառը սթաբ քաղաքական անձնական խմբային հավակնություններից և հաշվարկներից անելու կարողություն նշանակելու է մնալ ճահճում, անպատրաստ լինելով պետությունը վերականգնելու նոր աշխարհակարգում այդ պետության և դրա շուրջ համայն հայության դերը հրամայականին,
դա անխուսափելի բերելու է նոր հարվածների։ Այդ իմաստով պետք է քայլ առ քայլ վերլուծել տեղի ունեցածը և հասկանալ պատճառները, արկախնդիրները և առաջնահերթությունները դասակարգելու և առաջ գնալու համար։ Առավել ևս, որ այստեղ անզեն աչքով տեսանելի բավականին շատ են, իսկ առաջին տեղում անշուշտ հայկական պաշտպանական համակարգի, թե նյութատեխնիկական, թե բարոյահոգեբանական հնարավորինս արագ վերականգնումն է, բանակ և ռազմարդյունաբերություն։ Դա պահանջում է հրաժարվել կարծրատիպերից, հաճախ սնապարծ պատկերացումներից։ Մենք գտնվում ենք չափազանց կոշտ համաշխարհային դիմակայության փուլում, բոլոր առումներով։ Ռազմա արդյունաբերությունը այդ առումով ոչ միայն բացառություն չէ, այլ գործնականում նաև մեծ քաղաքականություն է։ Ներկայիս աշխարհում կան ձևավորված հսկա ահռելի խաղացողներ, որոնք ստեղծում են եղանակ, թելադրում նաև ռազմաքաղաքականության ընթացք, այդ թվում ձևավորում ներկայի ու ապագայի պատերազմների ռազմաքաղաքական կառուցվածք։ Օրինակ, Ադրբեջանը տարիների ընթացքում լուծել էր նաև այդ հարցը, ներգրավվել ռազմա արդյունաբերական համաշխարհային էլիտայի հետ գործակցության տիրույթ, ինչպես օրինակ Իսրայելի հետ Ադրբեջանում համատեղ ձեռնարկությունները, Թուրքիայի հետ համատեղ գործակցությունը։ Բաքվի ռազմական հաջողության հարցում այդ հանգամանքը ունեցել է ամենևին ոչ երկրորդական նշանակություն։ 2017 թվականի մարտին Մոսկվա մեկնելուց առաջ նախագահ Սերժ Սարգսյանը Իզվեստիա թերթում հրապարակեց հոդված հայ-ռուսական հարաբերության և հեռանկարի առնչությամբ։ Հոդվածի միջոցով Սարգսյանը Մոսկվա այցին ընթարաջ բարձրաձայնեց գաղափար Գյումրու ռուսական ռազմակայանի վրա ստեղծել ռազմա արդյունաբերական համալիր, որտեղ հայ-ռուսական համատեղ արտադրությամբ կստեղծվի տարբեր կարգից պարազինություն նաև ռեգիոնալ շուկայի համար։ Սակայն Սերժ Սարգսյանի առաջարկը մնաց անարձագանք։ Նրա թե մոսկովյան այդ հարցի ընթացքում, թե հետագայում Ռուսաստանը չանդրադարձավ այդ գաղափարին, թեև մեկ տարի անց էլ իհարկե Հայաստանում տեղի ունեցավ թավշյա հեղափոխություն, որից հետո տևական ժամանակ անց Հայաստանում ընդամենը սկսվեց կալաշնիկով ավտոմատների արտադրություն։ Դա մի դրվագ է, որը իր խորքով պարունակել և պարունակում է ռազմաքաղաքական շերտեր, որոնք մի զգալի մասով բացահայտվեցին նաև դաժան այս պատերազմի ընթացքում։ Այդ համատեքստում էլ մի կողմից հարց է, թե արդյոք հայկական պաշտպանական համակարգի վերականգնման հարցում Ռուսաստանը պատրաստ է նոր մոդելի և ովանդակության, որտեղ էական դեր է ունենալու ռազմարդյունաբերական ներուժի զարգացումը, անշուշտ համատեղ ձեռնարկությունների սկզբունքով։ Մյուս կողմից, արդյոք Հայաստանը փորձում էր և փորձել է ռազմա արդյունաբերական համատեղ հեռանկարներ կառուցել այդ շուկայի առաջատար և այլ խաղացողների հետ, անկասկած է, որ հայկական ռազմարդյունաբերության բեկումը պայմանավորված է լինելու արտաքին գործընկերային լուրջ հեռանկարով, միայն հայկական գիտական ներուժը այդ բեկման համար բավական չէ, առավել ևս, որ ժամանակը շարժվում է շատ արագ, և Հայաստանի համար անվտանգային անհրաժեշտություն է դառնալ այդ տիրույթի մաս, ապա պատերազմների ռազմաքաղաքական կառուցվածքներում սուբյեկտ, ոչ թե օբյեկտ լինելու համար։ Կարելի էր կանխել պատերազմը, երբ և որտեղ է տապալվել հայկական դիվանագիտությունը։ Հետ պատերազմական ներհայաստանյան քննարկումների առանցքային թեմաներից մեկը դիվանագիտության աշխատանքը ու պատերազմի կանխման հարցում դրա ձախողման վերաբերյալ հարցադրումները։ Այդ համատեքստում հաճախ է մեջբերվում հայտնի միտք, թե պատերազմը սկսվում է այնտեղ, երբ ձախողվում է դիվանագիտությունը։ Այդ միտքը անշուշտ շատ դեպքերում ունի շոշափելի աղերս իրականության հետ, բայց այն չի կարող դառնալ պատերազմի առնչվող իրողությունների բացարձակ ախտորոշում։ Բանն այն է, որ թե դիվանագիտությունը, թե պատերազմը խոշոր հաշվով համաշխարհային քաղաքականության ուժային կենտրոնների ռազմավարության գործիքակազմ են, որ կիրառվում են ելնելով մի շարք գործոնների համադրումից։ Մինչդեռ իրադարձությունների և հանգամանքների համադրումը իր հերթին պարզորոշ վկայում է, որ Արցախի դեմ 5-րդ ծերնդի պատերազմը հայ-ադրբեջանական չէր, այն առնվազն ռուս-թուրքական էր, և ավելի լայն իմաստով էլ նաև մի շարք այլ աշխարհակաղակական շերտեր պարունակող պատերազմ էր, որտեղ մի շերտում Ռուսաստանը ու Թուրքիան միմյանց հետ էին, մեկ այլ շերտում միմյանց հետ էին Թուրքիան և Իսրայելը, մեկ այլ շերտում Թուրքիան և Արևմուտքը, ու այդպես մի քանի այլ շերտեր։
Այդ պայմաններում Հայաստանը անշուշտ ուներ դիվանագիտական ահռելի անելիք, բայց քիչ ժամանակ։ Դա ամենևին չի նշանակում, որ այդ քիչ 2.5 տարի ժամանակահատվածում արվել է հնարավորը, արվել է ամեն ինչ պատերազմից խուսափելու համար։ Միևնույն ժամանակ, չափազանց դժվար է հանրային հարթությունում եզրակացնել, թե չի արվել հնարավորը կամ անհնարը, որովհետև դիվանագիտության ահռելի մասը անտեսանելի դիրույթում է։ Միևնույն ժամանակ, եթե պատերազմը անհրաժեշտ է դիտվում ուժային ազդեցի կենտրոնների ռազմավարության տեսանկյունից և կայացվում է որոշում, ապա Հայաստանի մասշտաբի դիվանագիտությունը կարող է դառնալ անզոր։ Այդ հանգամանքն է, որ բարձրացնում է եզրակացնել հայկական դիվանագիտությունը տապալվել կամ ձախողվել է, թե այդուհանդերձ եղել է անբավարար, որովհետև հաշվի առնելով աշխարհաքաղաքական իրողությունների հարաբերակցությամբ հայկական դիվանագիտական կարողությունները, աներկբա է դառնում այն, որ հայկական դիվանագիտությունը պետք է հաջողեր կամ անցնող ավելի քան 40 դարյա ժամանակահատվածում կամ անկենսունակ էր դառնալու արդեն առնվազն հնգամյակ ծավալվող դինամիկ աշխարհաքաղաքական և ռազմաքաղաքական վերափոխումներում, որոնք Հայաստանի շուրջ գեներացնում էին ռիսկեր։ Բանն այն է, որ հայկական դիվանագիտությունը ավելի քան 40 դար գործնականում կամա թե ակամա աշխատել է երկու ուղղությամբ. Ադրբեջանի իրավունքի ճանաչում և այդպիսով պատերազմի իրավունքի հարցում Ադրբեջանին կամա թե ակամա տրվող կարտ բլանշ, ինչը նույնիսկ Պուտինն էր արձանագրում նոյեմբերի 9-ից հետո տված հարցազրույցում, և այդ իմաստով երկրորդ պատերազմի ձգձգման ոչ թե կանխման ռազմավարական խնդիր, որովհետև կանխման ռազմավարական խնդիրը պետք է ենթադրեր յուրաքանչյուր կոպեկի այլ ուղղությամբ խնայումով Հայաստանի բանակի անխնա արդիականացում, իսկ դա ևս տարիներ պահանջող գործընթաց է։ Ըստ այդմ, Արցախի դեմ 5-րդ ծերունի պատերազմը ու դրա ցավագին ելքը հայկական պետական քաղաքականության տապալումն է, ինչը շատ ավելի լայն հասկացողություն է, քան դիվանագիտությունը։ Ի վերջո, որևէ դիվանագիտություն ամուր հենվում է երկու ոտքի վրա՝ դիվերսիֆիկացված և արդիական, արժեք ստեղծող տնտեսություն և սպառազինված ու արդիական բանակ։ Այդ իմաստով Հայաստանի դիվանագիտությունը եղել է, այսպես ասած, մեկ ոտքի վրա, և ավելին, ինչպես ցույց տվեց պատերազմը, ցավոք սրտի զգալիորեն թերի եղել մյուս ոտքը։ Բանակը ունեցել է ռեգիոնում լավագույն հրամանատարներ ու մարտիկներ, բայց ժամանակին անհամարժեք սպառազինություն։